Բարևձեզ, այսօր հունիսի 3-ն է, մենք ուղիղ եթերում ենք։ Հայաստանում պաշտոնական քարոշցությունը դեռ ըստ էության չի մեկնարկել, բայց բերեք խոստովանենք, որ ներքաղաքական պրոցեսները ընթանում են միայն այդ տրամաբանությամբ։ Երևի առաջին անգամ են Հայաստանում պատրաստվում ընտրության պատերազմից հետո այսպիսի մթնոլորտում։ Մենք կաշխատենք զրուցել բոլոր դերակատարների հետ, և այսօր կլսենք Լուսավոր Հայաստան Կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանին։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Բերեք նախ հասկանանք, հայ-ադրբեջանական սահմանային ճգնաժամը ուղիղ կապ ունի սպասվող ընտրության հետ։ Կարծում եմ այո, որովհետև եթե մենք նայենք, թե երբ են ադրբեջանցիները մտել Հայաստանի Հանրապետության տարածք, նրանք սպասել են, որ մայիսի 10-ին երկրորդ անգամ տեղի ունենա խորհրդարանում վարչապետի չընտրություն, հետեւաբար գիտեն, որ դրանից հետո չեն կարող կանգնեցնել ընտրական պրոցեսը, խորհրդարանը համարվում է արձակված, լուծարված, կառավարության բոլոր անդամները համարվում են ժամանակավոր պաշտոնակատար, կառավարությունը համարվում է հրաժարական տված, և դրանից հետո 11-ի գիշերը լույս 12-ին նրանք ներխուժում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, Սիսիանին հարող Սևլճի տարածք և Գյարքունիքի մարզ, Վարդենիսի, Սոտք Վարդենիսի այդ հատվածները։ Ինչ է կարծում, ինչ սցենար է խաղարկում։ Ամեն ինչ անում են, որ դառնան դերակատար Հայաստանի ներքաղաքական կյանքում, ես մի առիթով ասել եմ, որ Ադրբեջանը ըստ էության մասնակցում է Հայաստանի Հանրապետության ընտրություններին, դեր է խաղում Հայաստանում ներքաղաքական օրակարգի վրա։ Որ ինչ ստանա։ Առաջինը ստանա պարակտում, թուլացնի մեզ, մեր պետական իմունիտետը նվազեցնի, և դրա դիմաց իր խնդիրները լուծի։ Իր խնդիրը որն է։ Զանգեզուրի միջանցք, որի մասին այսքան խոսում են, և ինչու են Իշխանասարի հատվածում եկել, տարբեր վերլուծությունից ցույց են տալիս, որ դա այն ճանապարհն է, որը իրենք ուզում են ստանալ Հայաստանի Հանրապետության ամենամեղ, ամենանեղ սահմանի տարածքը, և որտեղից ավելի հեշտ է։ Հայաստանի գործող կառավարությունը միշտ հերքել է միջանցքի քննարկման մասին տեղեկությունը։ Դուք ինչ գիտեք այդ մասին։ Առասարակ եղել է այդպիսի խոսակցություն։ Ես գիտեմ, որ Եռակողմ հանձնաժողովում հարցը մտել է փակուղի, որովհետև հայկական կողմը, փոխարչապետ Մեր Գրիգորյանն այնտեղ մասնակցում, ապաշրջափակման հարց է բարձրացրել, և ոչ թե միջանցք տրամադրելու։ Դրան գումարած նաև ռազմագերիների վերադարձի հարցը, և այս իմաստով այնտեղ փակուղի է, այնտեղ որևէ առաջընթաց չկա։ Այսինքն հնաչափումները դատարել են այդ պատճառով ուղիղ։ Կարծում եմ այո, նաև, որովհետև իզուր չէ, որ Ալիևը հայտարարում է, որ եթե չտակ միջանցք, ես ստիպողաբար, հա, զորով կվերցնեմ։ Եթե ուսումնասիրենք Ալիևի և Էրդողանի հռետորաբանությունը, նրանք շատ նման են, և դրանք են գործիչների տիպին են դասվում, որ սկզբից ասում են հրապարակային ինչ են ուզում անել, կամ ինչ են անելու, և հետո անում են։ Շատ կանխատեսելի են իրենք, և երբ որ մարդիկ ասեցին, որ եթե չտակ, այսինքն բանակցություններով ոնց որ թե չեք տալիս, մենք զորով կվերցնենք, և դրանից հետո հետևեց ինչ է, մեկ ամիս էլ չեր անցել, մայիսի 12-ի դեպքերը արդեն Սևլճի տարածքում։